Ողջույն, մեկ պարսեկը հավասար է մոտավորապես 3,26 լուսային տարու։ Ներկայացնեմ հետևյալ գիրքը։ Գրքի հեղինակը Իվան Եֆրեմով, Տումաննս Անդրոմեդի Զյոզնիի կարաբլի։ Գիրքը հրատարակել է AST հրատարակչություն 2016 թվականին։ Իվան Եֆրեմովը Անդրոմեդայի միգամածությունը ֆանտաստիկ ժանրի վեպը գրել է 1955-ից 1956 թվականներին։ Գրքի սյուժեն կազմված է երկու մասից։ Առաջին մասում վեպի հերոսները տանտրա աստղագնացի միջոցով ճանապարհորդում են համայն տիեզերքում։ Նրանց ղեկավարում է Էրգնորը, փորձառու մասնագետ եւ հիանալի ղեկավար։ Շուտով նրանք պարզում են Զիրդա մոլորակի քաղաքացիության կործանումը ռադիոճառագայթման հետևանքով։ Պատահաբար նրանք հայտնաբերում են երկաթի աստղ եւ նրա շուրջը պտտվող մոլորակներ։ Հանգամանքների բերումով նրանք ստիպված վայրեջք են կատարում նրանցից փոքրի վրա եւ այնտեղ բախվում են անհայտ ծագման էակների ու տեխնոլոգիայի հետ, ինչպես մեր հերոսները կհաղթարեն աշացած վտանգները, կիմանաք վեպը կարդալու դեպքում։ Սյուժեի երկրորդ մասը տեղի ունում Երկիր մոլորակի վրա։ Երկրագնդի վրա արդեն վաղուց չկան ազգեր, կրոններ, պետություններ, ռոբոտները, էլեկտրական մեքենաները, հեռավար կապը սովորական են երկրագնդի բնակիչների համար։ Երկիր մոլորակը մաս է կազմում մեծօղակ համադաշնության, որը կառավարում է բանական էակներին եւ համայն տիեզերքում կատարում գիտական ուսումնասիրություններ։ Գիտնականներից մվեն մասը որոշում է կապ հաստատել Էփսիլոն տուկանա աստղի համակարգի հետ։ Արդյոք դա իրեն կհաջողվի եւ ինչպես, կիմանաք վեպը կարդալու դեպքում։ Վեպը հետաքրքիր է, բայց ժամանակակից մարդու համար մի փոքր պարզամիտ։ 1967 թվականին նկարահանվել է Անդրոմեդայի միգամածությունը գիտաֆանտաստիկ ժանրի ֆիլմը։ 1944 թվականին Եֆրեմովը գրել է Աստղանավեր վիպակը։ Այն նկարագրում է մոտավորապես 70 միլիոն տարի առաջ երկրագնդի վրա բնակվող դինոզավրերի եւ այլմոլորակայինների մի խմբի միջև հակամարտությունը երկրագնդի վրա։ Գիրքը հասկանալու համար անհրաժեշտ են գիտելիքներ ֆիզիկայի, քիմիայի, մաթեմատիկայի, աստղագիտության, հնեաբանության առարկաներից։ Այսօր այսքանը։ Շնորհակալություն ուշադրության համար։